Ոտքերով քայլեր ենք անում, գնում ենք գնում։ Բիզնեսում շատ կարևոր է իմանաս երեք գլխավոր կանոն։ Իսկ թե որոնք են այդ կանոնները, կիմանաս հենց այս հոլովակի ժամանակ։ Իսկ ամենակարևորի մասին կասեմ վերջում։ Մոռանաս բաժանորդագրվել։ Գիտես բիզնեսում ամենակարևորներից ո՞րն է։ Կոնտենտը։ Երբ որ դու նկարահանում ես կոնտենտ, հետևում ես ցանկացած թրենդի, էդի գիտես ո՞րն է, էդի նույն բանն է, ոնց որ այս հենց գաս, այս աղբի միջից ցանկացած մի բան վեկալես ու ուտես։ Նկարահանեք այն, ինչ որ ձեր բրենդի ինքնությանը համապատասխան է, ու մի կրկնօրինակեք թրենդներ։ Հակառակը, ստեղծեք այն։ Երկրորդ ամենակարևորը կանխիկ ունենալն է։ Երբ որ բիզնեսում բացակայում է կանխիկը, դու չես զգում ինչ է կատարվում, այսինքն ձեռքդ պուլսի վրա չի։ Անենց որ փորձի վերահսկես։ Իսկ որ ասում էի ամենակարևորը վերջում եմ ասելու, այդ վերջը եկավ։ Ամենակարևորը բիզնեսում դա թիմն է։ Եթե դու չունեցար գաղափարակից, չունեցար մոտիվացված ու քո հետ հավասար տանջվող թիմ, դու երբեք հաջողության չես հասնի։ Ուղարկի այս վիդեոն ընկերոջդ, ով զբաղվում է բիզնեսով ու շատ վատ վիճակում է։ Միգուցե այս խորհուրդները իրան հաստատ օգնի։